Կգնայիք առանձնատուն, որտեղ կտեղավորվեք բոլորով, 60 հոգին լավ է, եւ ավելի իհարկե կտեղավորվեք մեր այս շքեղ առանձնատանը։ Քանի դեռ գտնվում ենք լողավազանի կողքին, նշեմ, որ մեր այս լողավազանը ֆիլտրացվող է, ընդարձակ եւ հայեցած է գեղեցիկ լուսային էֆեկտներով։ Ինչպես նշեցի, սա էլ մեր 60 հոգու համար նախատեսված տաղավարն է, որտեղ կարող եք գալ, հանգիստ խնջույքը կազմակերպել, բայց եթե հանկարծ չուզեք բոլորով այստեղ լինել, առանձնանալու համար լավ տարածք ունենք, եկեք ցույց տամ։ Հիշում ես մեր սերը, մեր ամբողջ խոսքերը, լուսնի շողերը։ Գիշեր էր այն օրը, որ տվիր երդում, ախ ինչ մուրազ էր։ Հիշում ես մեր սերը, մեր ամբողջ խոսքերը, լուսնի շողերը։ Գիշեր էր այն օրը, որ տվիր երդում, ախ ինչ մուրազ էր։ Սա էլ մեր առանձնացված տաղավարը, որտեղ կտեղավորվի մինչև 20 հոգի։ Եթե ուզում եք առանձնանալ ավելի փոքր խմբերով, կարող եք հավաքվել այստեղ կամ էլ այնտեղ։ Ունենք նաև գիշերակացի հնարավորություն նախատեսված մինչև 6 անձի համար։ Իսկ երեկոն գեղեցիկ ու հիշվող կարող եք ավարտել խարույկի շուրջ։